Ողջույն թանկագին բարեկամներ, շնորհակալ եմ, որ միացել եք ինձ։ Ուրեմն քիչ առաջ ես մի հատ post էի դրել կամ տեղեկացրել եմ, որ Facebook-յան live-ի ընթացքում ուզում եմ խոսել այն մասին, որ Արցախը տարածաշրջանում նոր պատերազմի մի կաթիլ մեղրը կարող է համարվել եւ ինչ առաջություն կարող ունենալ Արաբայ-Սարյան վերջին օրերի այս պատերազմը, որը սկսվել է Հայաստանում իրադարձությունների հետ կամ Հայաստանում այն պատերազմի հետ, որի մասին խոսում է, որ շուտով կարող է դա տեղի ունենալ։ Նախ հիշեցնեմ, որ հետո խոսում այսօր Տիգրան Բալայանը Եվրամիությունում Հայաստանի ներկայացուցիչը հստակ կերպով հայտարարել է, որ Հայաստանը տեղեկություններ ունի, որ առաջիկա շաբաթվա ընթացքում Ադրբեջանը պատրաստվում է հարձակում սկսել Հայաստանի դեմ։ Սա հստակ արդեն պաշտոնական տեղեկատվություն է, դա իմ ասածը չէ, Տիգրան Բալայանի հայտարարությունն է, եւ շատ է տարկի կերպով այս բոլորը զուգադիպել են իրար, ասենք Արաբայ-Սարյան այս վերջին հարձակումը, որ երեք անցած օրը սկսվեց։ Հայաստանը շատերը ոգևորությամբ ընդունեցին այդ պատերազմը, պատերազմի սկսվելը, գուցե ինչ-որտեղ դրամաբանական է, վերջին հարցով Իսրայելը Արցախի վերջին պատերազմի ընթացքում Ադրբեջանի կողքին էր կանգնած, բոլորս գիտենք, որ զենքեր մատակարարել Ադրբեջանին, Արցախի դեմ օգտագործվում էին իսրայելական զենքերը, եւ շատ դրամաբանական է, որ այդ հարձակումը, որը սկսվեց Հայաստանում, մի տեսակ այսպես դեպի Պաղեստինյան կողմ ինչ-որ հակումներ առաջանալ, հատկապես որ Ադրբեջանը կանգնեց, պաշտպանեց Իսրայելին, պաշտոնապես այդ դրամաբանությունից համար հասկանալի է, ես չեմ ուզում մտնել հիմա այդ թեմայի մեջ, թե ով է ճիշտ, ով է սխալ, հատկապես այդ թեման ինչ չի վերաբերում, բայց ես կարծում եմ այն մեկնաբանությունները, որ վերջին օրերին այս պատերազմի մասին կատարվել է ինչ-որ ձևով 100%-ով իրականությանը կամ ճշմարտությանը չի համապատասխանում, եւ մենք պարտավոր ենք մի քիչ ավելի այսպես լայն նայել խնդրին եւ փորձել ինչ-որ առնչություններ գտնել դրա եւ այն Տիգրան Բալայանի հայտարարության մեջ, որ առաջիկա շաբաթվա ընթացքում Հայաստանի դեմ հարձակում է սպասվում Ադրբեջանի կողմից։ Կարպես այս հարձակումը ուն կողմից է սկսվել Արաբայ-Սարյան, թույլ տվեք այստեղից սկսեմ։ Շատերը դա համարում են, այսպես ասած, Համասի կամ իսլամական դիմադրության կամ Իրանի կողմից Իսրայելի դեմ տեսակ պատերազմի հարձակում։ Ես համոզված եմ, որ այս հարցում Իրանը որևէ առաջնություն չի ունեցել, այսինքն այս պատերազմի կապակցությամբ Իրանի մատը գոնե խառջել է այս դեպքում, եւ ունեմ դրա համար հիմնական պատճառներ։ Վերջին մեկը, որին պատերազմը պատերազմը սկսել այս փուլում Իսրայելի դեմ եւ ամբողջ աշխարհին լարել իր դեմ, Իրանն էր։ Գիտեք, վերջին շրջանում Իրանի եւ Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի միջև լուրջ բանակցություններ են գնացել, եւ Իրանի եւ Միացյալ Նահանգները նույնիսկ միջնակարգ բանակցություններ են ունեցել արաբական երկրներից մեկում, կալանավորների փոխանակումներ եղան վերջին շրջանում, եւ Միացյալ Նահանգները դրանից հետո վերցրեց Իրանի կալանքի ներառած կալանքը, եւ Իրանը հասանելիություն ունեցավ միլիարդավորի դոլարներին, եւ խոսում է, որ տապակայում ինչ-որ դրական արդեն առաջընթացի մասին։ Նման պայմաններում, երբ Իրանը փորձում էր իր վրայից վերցնել ամբողջ ճնշումները, լրիվորեն անտրամաբանական է, որ նման մեկ պատերազմ սանձարձելով կամ հովանավորելով բաց այդ կերպով Իսրայելի դեմ ամբողջ աշխարհին լարելու է իր դեմ եւ փորձելու է, այսպես ասած, իրեն գրկին այնպես անել, որ հայտնվի պատժամիջոցների տակ։ Հետեւաբար ես չեմ կարծում այստեղ Իրանը որևիցե շահ ունի կատարելու։ Երկրորդ, այն խմբավորումը, այն կադրերը, որոնք հրապարակվեցին պատերազմից հետո, այդ ներխուժում, որտեղ ունեցավ Իսրայելը Պաղեստինյան տարածքներից դեպի Իսրայել, եթե նայում եք այդ պատկերները, այն, այսպես ասած, մի քիչ ստանդարտացված այդ պահվածքը որ ունեն, միշտ որտեղ դաժանությունը, որ ցուցաբերվում է խաղաղ քաղաքացիների կապակցությամբ, ինձ ավելի շուտ հիշեցնում է իսլամական պետության ներխուժումը, որը ասենք կատարվեց Իրաքի դեմ կամ Սիրիայի դեմ, այն վերաբերմունքը, որոնք նրանք ցուցաբերում էին խաղաղ քաղաքացիների նկատմամբ։ Գոնե ճանաչելով Իրանին, գիտեմ, որ եթե որիսը մեկի կողմից աջակցություն վայելեր, նման վերաբերմունք ցույց չէր տա խաղաղ քաղաքացիների դեմ։ Հետաբար ես կարծում եմ, նրանք այդ խմբավորումը շատ ավելի շուտ կարելի է կարող են իրենց գաղափարներով հակված դինել դեպի այդ ծայրահեղական իսլամիստները կամ Իրանը։ Հետաբար Իրանի հետ նրանք շատ հիմա լուրջ կարող է հակացության մեջ լինել։ Բացի այն խմբավորումը, որ կանգնած է այդ հարձակման տիկունքում, կամ այս հարձակման տիկունքում կանգնած է Համասը, շատերը Համասին ուղղակիորեն կապում են Իրանի անվան տակ, այդ այո, իշխիրակե Իրանը լայների ընթացքում չի ճեղտել, որ Համասին ֆինանսական եւ ռազմական օժանդակություն ցուցաբերել է, բայց դա կատարվել է հիմնականում այն պատճառով, որ ասենք Իրանի Իսրայելի քրտիտակ ունենա սպառնալիք ինչ որ լծակ Իսրայելի դեմ ճնշում գործադրելու համար, բայց Համասը եւ Իրանը գաղափարական լուրջ խնդիրներ ունեն։ Համասը
Իսլամ, Սուննի, Սելեֆիներն, գլխավորապես, որոնց ակունքները գնում են մինչև Եգիպտոսի ախավանող մուսլիմի կամ մուսուլման եղբայրները, խիստ ծայրահեղական մուսուլմանները, որոնք շատ ավելի շատ մոտիկ են իսլամական պետության իսլամիստներին, քան ասենք Իրանի, միշտ իրանցիները շիաներ են, գիտենք դրանց մեջ շատ լուրջ հակասություններ գոյություն ունի։ Բացի այն, արաբական գարունից հետո Իրան և Համաս հարաբերությունները խիստ լարվեցին։ Եվ մինչև հիմա այդ լարվածությունը արմատաբար պահպանվում է։ Հետաբար պատկաստված կասել, որ հիմա Իրանը այդ խմբ օգտագործելով հարձակում է սկսել Իսրայելին, դա մի քիչ ես կարծում եմ անհավանական է թվում։ Իրանի հովանավորությունը վայելում է իսլամական ջիհադը, մեկ այլ խմբավորում, որը շատ ավելի մոտիկ է գաղափարներով Իրանին, բայց այստեղ ներգրավված չի հիմնականում, Համասն այդ շարժումը ձևավորել։ Հիզբուլլահի դեպքում խնդիրներովորեն տարբեր են, նրանք շիաներ են, շատ մոտիկ են կանգնած Իրանին։ Հետաքրքիր կերպով, այս Համաս խմբավորման ղեկավարը ապրում է Կատարում, Կատարի իսլամական պետության կենտրոններ ժամանակին համարվում, կենտրոններից մեկն էր համարվում իսլամիստների, նրանք շատ մոտիկ են Սաուդական Արաբիային, և ես կարծում եմ, այստեղ ինչ-որ տեսակ խաղ է գնացել Իրանին միշտ նոր պատերազմի մեջ ներքաշելու համար։ Պատերազմը սկսել Իսրայելի դեմ, և շատ բնական է, որ այդ դեպքում այդ խմբավորումները, որոնք այդպես Իրանի աջակցություն են վայելում, ներգրավված են լինելու, և Իրանը չի ունենալու որևիցե տրամաբանական երկ այս վիճակում, բացի այն իր աջակցություն հայտնել այդ խմբավորումներին, քանի որ դրա հակառակը չէր էլ կարող անել իր սկզբունքներից ելնելով Իսրայելի դեմ։ Մի տեսակ Իրանին կանգնացնում են, մի տեսակ միակ ընտրության դիմաց ներքաշում են այս խաղի մեջ, փորձ են կատարում ամեն կերպ այդ ամեն ինչը վերագրել անվան հետ, և դե հետո կարելի է դա արդեն հիմք ծառայեցնել Իրանի դեմ ներխուժման համար, հատկապես նկատի առնելով այդ քաղաքացիների դեմ վերաբերմունքը, որ ցուցաբերեց։ Նման մոտավորապես սենար ես երեկ էլ գրել էի, որ 11 սեպտեմբերյան դեպքերից հետո տեղի ունեցավ, Սաուդյան Արաբիայի հիմնական քաղաքացիներին, որոնք իրականացրեցին 11 սեպտեմբերյան իրադարձությունները, այնտեղ էլ նրանք էին ներգրաված, և հետո տեսանք դրանից հետո արդեն դա հիմք ծառայեց, որպեսզի Միացյալ Նահանգները ներխուժի Աֆղանստան, հետո Իրաք, և արդեն զարգացումները գիտեք նոր աշխարհակարգի ստեղծում։ Ես կարծում եմ այս ամբողջի հիմքում ինչ-որ կերպով նաև Իրանին թիրախավորելու, Իրանին նոր պատերազմի մեջ ներքաշելու և Իրանի դեմ նոր ներխուժումը սկսելու ենթատեքստ եմ տեսնում։ Իրանը միշտ ինչով է սպառնացել Իսրայելին, Իսրայելին ասել է, որ եթե դու փորձես իմ դեմ հարձակում կատարես, ես քո, այդպես ասած, իմ խմբավորումները քո մոտ են գտնվում, և ամիջապես քեզ թիրախ կդարձնեն, այսինքն Պաղեստին։ Բայց հիմա իրականում այս պատերազմը սկսելով մի կողմնա միևնույն ժամանակ նաև սպառվում է այն ամբողջ ռազմամթերքը կամ զինամթերքը, որ Իրանը կուտակել է, այսինքն այդ Պաղեստինական Լիբանանյան տարածքում օգտագործվելու այս պատերազմի ընթացքում, եթե հետո ինչ-որ ներխուժում լինի Իրանի դեմ, Իրանը այլևս զրկված է լինելու այդ հնարավորությունից, որ կարող է այդ տարածքներից հարձակման տակ առնել, ասենք, Իսրայելին։ Ես սա իր վերլուծությունն է, որ ունեմ, ես կարծում եմ, որ այսպիսով քանի կողմանի կերպ, քանի կողմից Իրանին փորձում են դնել ճնշման տեղ, ներքաշել պատերազմի մեջ, կտրել Իրանի ձևերը այդ երկու տարածաշրջաններում, նաև չեմ բացառում, որ կփորձեն Լիբանանի ներքաշել, Հիզբուլլահին են կողմից քաշել, նրանց միջոցներն էլ սպառեն այս պատերազմի ընթացքում, և արդեն շաբաթներ հետո կամ ամիսներ հետո, գուցե մի ամիս հետո կամ երկու ամիս հետո լայնածավալ ներխուժում ասկսվելու գուցե Իրանի դեմ, այսինքն դա Իրանի հարավ, արդեն Հայաստանի հարավում է լինելու։ Ես չեմ ուզում իմաստային շատ ավել խորանալ այս թեմայի մեջ, սա ընդհանուր իմ կարծիքն է, որ ունեմ այս պատերազմի կապակցությամբ, հետապել շատ են ոգևորված չեմ այս պատերազմով, որ ասի Պաղեստինի ինձ ենքան է տարքում, որ Հայաստանի սահմանների մոտ նոր լարվածություն է սպասվում, և այդ լարվածությունը ուղղակիորեն կարող է ազդել մեր վրա։ Այսօր շատերը Հայաստանում արխային նստած են, Երևանի կաֆեներում տրճկին են տալիս, տրև են գալիս, և վստահ են, որ ես Սյունիքի վրա ոչ մի հարձակում չի լինելու, Հայաստանի վրա հարձակում չի լինելու, հարձակում էլ որ եկավ, Իրան հետ խոսացել է գալու, ամեր փոխարեն կռվելու, Սյունիքը Իրանն է պահելու մեզ համար, և այդպես հանգիստ արխային նստած են, և մտածում են, որից է վտանգ իրենց չի սպառնալու։ Նույն արխայինությունը մենք ունեինք Արցախի դեպքում, կարծում ենք, այսա ռուսերը, որ եկան այդտեղ տեղակայվեցին, այլևս Արցախը երաշխավորված է գոնե այդքան բաժին մնալու է մեզ, տեսանք, որ ինչ եղավ։ Իսկ Իրանի դեպքում ես կարծում եմ նույնը տեղի ունենալու, Իրանի այն դեպքում կարող էր մեզ օգնել, երբ ինքը ներքաշված չնի պատերազմի մեջ։ Հիմա պատկերացեք այսպիսի մի սցենար, որ առաջ ներխուժում են Իրանի վրա, Իրանի մխրճում են պատերազմի մեջ, և դա հարմար առիթ է, որպեսզի Ադրբեջանը կարողանա մյուս կողմից ներխուժել Հայաստան, և իրականացնել իր այդ սև նպատակը, որ ունի, այսինքն տարածքներ գրավել Հայաստանի, Սանկեզուրի միջանցքը բացել, Սյունիքը և մյուս տարածքները, որ ինքը համարում է այսպես կոչված ադրբեջանական պատմական տարածքներ գրավել։ Սա հիմնական առիթ է ստեղծելու Ադրբեջանի համար, և այդ դեպքում նստել և հույս ունենալ, որ ասենք Իրանի կողմից մեզ որևից օժանդակությունը հասնում, կարծում եմ շատ, այսպես ասած, լավատեսություն պետք է լինի,
այդ դեպքում։ Եվ սկսում եմ ամբողջը տարածաշրջանի հիմա երում է, իսկ ամենացավալինը երեկ էլ գրելի, որ այս պայմաններում Հայաստանում դեռ շարունակում է իշխանության ղեկին մնալ Նիկոլ Փաշինյանը, եւ շարունակում են իշխանության ղեկին մնալ իր լակոտները, որոնք որևիցե գաղափար չունեն այս աշխարհակաղակական իրավիճակներից, եւ նոր պատերազմը սարսափելի հետևանք է կարող ունենալ մեզ համար, տարածքների հսկայական կորուստ են ունենալու, կրկին Նիկոլի ձեռքեր վերջում լվանալու, ասելու է դե գիտեք աշխարհակաղակական իրավիճակն էր այսպես, ես մեղավոր չէի, ու այդ պիսով փորձելու էին կրկին մաքուր դուրս գալ եւ այս անգամ տարածքներ տալ Հայաստանից։ Հետաբար ես կարծում եմ այս պատերազմը մեզ համար պետք է խիստ ազդարիչ լինի, մեզ զգաստության բերի արաբա-իսրայելական պատերազմը, որ պատերազմի վտանգը կախված է մեր մոտ, մեր գլխին, գուցե շաբաթների, գուցե ամիսների խնդիրը, այդ ներխուժում, որ կերականացվելու Ադրբեջանի կողմից Հայաստանի վրա, եւ մենք պարտավոր ենք լուրջ լինել եւ հույս կապել որևէ արտասահմանյան գործոնի հետ, որ գալու է մեզ պաշտպանելու, դա բացառված է, այդպիսի բան տեղի չի ունենալու։ Մենք ենք, որ պետք է պաշտպանենք մեր սահմանները, եւ դրա համար պարտավոր ենք նախ Թուրքիա մեր սիրած թեմային առադառնանք անհապաղ եւ առանց որևիցե ժամանակ կորցնելու իշխանապողությունը իրականացնել Հայաստանում, գործի գլուխ բերել իշխանությունը, որը կարողանա դիվանագիտական կերպով վերականգնել մեր հարաբերությունը մեր դաշնակիցների հետ, ունենալ հզոր ապուր հնարան, որը իր Հայաստանի սահմանները զերծ կպահի ցանկացած տեսակի ոտնձգությունից, եթե ասված մի առասը իր հարավային սահմաններում ինչ-որ լարվածություն ստացվի։ Ես հույսով եմ, անկեղծ հույսով եմ այս ամեն ինչը, որ ես ներկայացրեցի ձեզ, ինչ-որ այսպես սցենարի լի, բայց ցավոք ստի, ես շատ լավ ճանաչելով այս տարածաշրջանը, չեմ հավաքվում այլ չեմ անում, ինձ արևելագետ չեմ, բայց պատկերացումս որ արևելագետները, որոնք այսօր ներկայացման ավելությունները մի խոշոր տոկոսով չափազանց զգացական է եւ սխալ հիմքի վրա է դրված, ճանաչելով իրանցիներին, ճանաչելով այս վերջին շրջանի զարգացումները, որ կա հետևելով մոտիկից, ես ձեզ ստարեցնում եմ, որ սա կրկնում եմ, Իրանի նոր պատերազմի մեջ ներկայացելու նախաբանը այս պատերազմը, ինչ որ սցենարներ դասավորելով, և դրանից սկսելու ենք առաջինը մենք, և եթե այդ պատերազմը սկսվեց, վստահ եղեք հաջորդ օրը Ադրբեջանը ներխուժելու է Հայաստան։ Զգաստացեք, հասկանանք, որ մեզ երկար ժամանակ չի մնում, այդպես ասած 5 պակաս է մեծ պատերազմից, որը սպասվում է Հայաստանին, և այս անգամ այլևս ոչ Արցախի հարցը չի, և ձեր երեխաները, ձեր երեխաները պիտի պայքարեն կրտեն հանուն Հայաստանի։ Եթե չեք ուզում այդ տեղը հասնել, զգաստացեք և հասկացեք, որ այս իշխանությունները ձեզ տանում են դեպի այդ ուղղությամբ։ Այդ իրավիճակից խույս տալու կոնե, եթե միթեթև շանս կարող ենք ունենալ, դա իշխանապողությունն է Հայաստանը։ Շնորհակալ եմ բարեկամները տվեցիք ինձ, եթե կարծիք ունեք, ես ուրախ կլինեմ լսելու նաև տեսակետներ, եթե կան այս կապակցությամբ։ Հույս ունեմ, որ շուտ խաղաղություն կհաստատվի, կզգաստանան կներող կմնանք պատերազմից և նոր արհավիրքից։ Շնորհակալ եմ։